Miasին մեզ. Hello everyone. Thank you for joining us. Այսօր մենք բացառիկ հնարավորություն ունենք հանդիպելու Եվրատեսիլ 2022-ի Հայաստանի պատվիրակ Ռոզա Լինին, որի երգը սնեպը դարձավ համաշխարհային հիթ եւ ամեն օր նոր ռեկորդներ է գրանցում. Ռոզա. Hey everyone. I'm happy to be here. Շատ ուրախ եմ այստեղ գտնվել. Շատ ուրախ եմ, որ կարողացա ներկա գտնվել Eurovision-ի Հայաստանում. Ինչպես գիտեք, Ռոզան այս տարի ելույթ ունի, դեպալակներից մեկում կատարելու է սնեպը, Ռոզա սկսենք այդտեղից, հետո արդեն տեսենք մեր գործընկերների հարցերը։ Հաստատում եմ ձևակյան այո։ Ճիշտ ասած մի քիչ խառը պատմություն այն ելույթի հետ կապված, որովհետև երկար ժամանակ քննարկումների մեջ էինք, որովհետև գրաֆիկը այնքան զբաղված էր, որ չէինք մտածում, որ չենք կարող ելույթ ունենամ Հայաստանում, բայց ես ամեն օր բոլորին ասում ես պետք է գնամ Հայաստան, ես պետք է երգեմ այդ ուրիշը, դուք չեք հասկանում եւ այլն բան։ Վերջապես համոզեցի բոլորին ու ինչպես տեսնում եք այստեղ եմ։ So my performance for Junior Eurovision was kind of 50-50 because my schedule we were very busy and I didn't know if I could make it to Yerevan in December. But I was telling my label and my managers every day, I was like, I have to come to Armenia, I have to perform. It means the world to me and it's something very different considering everything that happened to Armenia these years. So fortunately, I'm here and I'm very happy about it. Շատ բարի, անցնենք հարցերին, խնդրում եմ մոտենալ բարձրախոսին։ Բարև ձեզ, թերթեմ Թերեզա Հովհաննիսյան, ես մի քանի հարց ունեմ, բայց կփորձեմ այսպես կրճատել։ Առաջին հարցը, բացի միջանկյալ ելույթից, նաև ելույթ ունեք Մալենայի հետ, կմանրամասնեք ինչ ելույթի մասին է խոսքը, եւ երկրորդ հարցը, դուք երբ որ նախապատրաստվում եք մասնակցել Եվրատեսիլին, պատրաստում եք սնեպ երգը, պատկերացնում եք, որ կլինի այսպիսի ռեկորդային ցուցանիշներ եւ ինչպիսին է կյանքը ռեկորդներ սահմանելուց հետո։ Շնորհակալություն։ Առաջին հարցից սկսեմ, ճիշտ ասած տեղյակ չեմ համատեղ ելույթի մասին, ինձ թվում է Common Song-ի մասին է խոսքը գնում կամ Մալենայի նոր երգի մասին է խոսքը գնում, որովհետև երկուսի բառերն էլ բառերի հեղինակը ես եմ, ինձ թվում է այդ մասին է խոսքը գնում։ Ինչը վերաբերվում է Սնեփի հաջողությանը, ես միշտ հավատացել եմ այդ երգին ու շատ վստահ եմ եղել, որ Եվրատեսիլին ինքը լավ հորիզոնական կունենա, կգրավի, բայց ինչպես տեսանք այդպես չստացվեց, բայց փաստորեն ժամանակի առումով է մի քիչ սխալվել ու մենք ավելի մեծ հաջողություններ գրանցեցինք Եվրատեսիլը արդեն հետ թողելով Կյանքը ինչպիսին է հաջողություններից հետո, իրականում կյանքի ինչպիսին լինելը այդքան կախված չի հաջողություններից, որովհետև ինքը մեկը ունի իր դժվարությունները, մեկը առանց հաջողությունը ինքը իրանով շատ բարդ հասկացություն է, մեկի համար հաջողությունը այն է, որ սնեպը չոր ռեկորդներ է սահմանում, մյուսի համար հաջողությունը լրիվ ուրիշ բան է։ Ես ուրախ եմ, որ իմ կարիերան այն էտապում ինչ որ հիմա է, ես շատ ոգևորված եմ ու շատ պլաններ ունենք, բայց չեմ կարող ասել, որ կյանքը տենց ինչ-որ մի անգամից հրաշք է դարձել, որովհետև տենց չի լինում։ Ինձ թվում է ամեն մարդ պետք է այդ երջանկությունը իր մեջ գտնի ու չկապի դա ոչ մի կերպ հաջողություն ունենալու կամ չունենալու հետ։ Merci. Շնորհակալություն. Journalists from international media, if you have questions. Hey. Hi Rosa, nice to see you again. Nice to see you again. Yeah, it's Tim here from that Eurovision site. My main question for you, after Eurovision, Snap has become such a huge success that it's now the second most streamed Eurovision song on Spotify, and because of that you managed to travel all over the world basically to sing your song even at the Late Late Show last month.
My question to you is, out of all of the promotional trail that you've done for Snap, outside of Eurovision, of course, what was your favorite and why? You mean the where was Like my favorite? which like where have you performed Snap? Like outside of Eurovision, is your favorite and why? I can't really say that I have a favorite. I know my favorite. I know where I felt more comfortable and more kind of home. It was not surprisingly Italy because first of all I love that country, and you know I was there for the first time in Eurovision. It was, I don't know, maybe it's kind of symbolic for me because everything just started in Italy, and you know, I just felt very welcomed there and very home, and I really felt the love. But I have to say that I'm I really appreciate the team, the international team of Colombia. That's everywhere, because it was like everything was on point. Like in Sweden, I had my biggest audience so far, 19,000. I sang for the finale, and it was great. I love singing for big crowds. It's just my ecstasy, you know. It's my life. That's why I do what I do. So every chance that I get to perform for people is, you know, a gift, a real gift for me. And I'm very excited to sing here in Armenia in this arena, because I remember when we first were hosting Junior Eurovision, I was in the audience, and I think I was 8 or 10 years old. I don't remember. Probably 8 or 10. It was 10 years ago? Yeah, so I was 12. And I was watching it, and I remember my aunt bought the tickets, and you know, I went there and I was over the moon. It was indescribable. And I've been here for some concerts, and as an audience, and I would never think that I'd sing here at some point when I was 12. And performing here is just, it means the world for me, especially knowing what a great work has been done by my country. So it's amazing. I don't know. Thank you. Thank you. Այլ հարցեր, խնդրեմ Armenpress. Անժելա Համբարձումյան, Armenpress. Ռոզա, Snap երգի տեսահոլովակը բավականին լավն է, ես կասեի շատ լավն է եւ հաջողություն ունեցավ։ Ինձ հետաքրքիր էր թե ինչու նկարահանվեց երկրորդ տեսահոլովակը։ Նոր նշեցիք, որ լեյբլի հետ եք համագործակցում եւ դժվարությամբ եք կարողացել մասնակցել մանկական Եվրատեսիլին։ Կխնդրեի խոսել այդ ընկերության հետ համագործակցության շրջանակում իրականացվող նախագծերի ծրագրերի մասին, եւ եթե ես չեմ սխալվում, հիշում եմ, որ Ed Sheeran-ի համաշխարհային շրջագայության շրջանակներում պիտի նաեւ հանդես այդ կարևոր իրադարձության մասին, սպասման ակնկալիքների։ Շնորհակալ եմ։ Ես հիշողությունս լավ չեմ։ Ինչու նկարահանվեց երկրորդ տեսահոլովակը։ Տեսահոլովակը նկարահանվեց միայն մեկ պարզ պատճառով, որովհետև ինչ-որ իրավունքների հետ կապված խնդիր կար, այսինքն Columbia Records-ը ուզում էր ամբողջ իրավունքները Իրանը լինի, իսկ Եվրատեսիլի հետ կապված եւ այլ շուրջ խնդիրներ կար, դրա համար որոշվեց երկրորդ տեսահոլովակը նկարել, բայց ուրախ եմ, որ այն նկարվեց, որովհետեւ մի տեսակ Snap-ի Snap-ը մի ուրիշ կողմից ներկայացրեցինք, ավելի տեսակ հասուն կողմից ներկայացրեցինք, որովհետև իմ կյանքը շատ փոխվեց կես տարվա ընթացքում, ու ես մի տեսակ ուրիշ մարդ դարձա, ու տեսահոլովակում մենք փորձեցինք ցույց տալ այդ հոգեբանական ասպեկտը երգի, դրա համար, չգիտեմ, երկուսն էլ հավասարաչափ սիրում եմ, առաջինի հետ կապված լրիվ ուրիշ հիշողություններ են իհարկե, բայց նկարվեց իրավունքների համար։
Երկրորդ հարցը լեյբլի հետ համագործակցության շրջանակները Ինչ պլաններ կան? But about plans, let's do it in English for our journalists. Okay. So the plans with Columbia, I signed with Columbia in August, and I had to move to LA right away to write my first album, my debut album. I wrote for 2 months with the best people in the world that I couldn't even believe that I'm in the same studio with those people, with literally my idols who wrote my favorite songs ever. I was very excited about it. So we're releasing an album pretty soon, I think in spring of next year, 2023. But before that, we're gonna release a couple of singles. And in January, I'm singing for Alter Ego. The tickets are sold out, so there's no point of saying it. But I mean, yeah, I'm singing there. It's something to be proud of. And the most exciting thing about next year is probably Ed Sheeran, opening for Ed Sheeran. It's gonna be stadiums, and I'm very, very excited about it. And I'm very happy to get to know Ed and potentially, maybe, I don't know, work with him. I'm very excited about next year, actually. I always say that 2022 is the best and the most productive year for me so far, but it's just the first year of my professional career. So 2023, I hope, is going to be even better. Thank you. Thank you. Հաջորդ հարցը Արմին. Արմինե Բրսոյան, բրավո եմ, ինձ հետաքրքրում է այն, որ միջազգային համագործակցության շրջանակներում որոշակի ոճային փոփոխություններ մենք ձեզ մոտ կտեսնենք, թե ոչ, թե երաժշտության մեջ, թե արտաքնի, քանի որ նրանք միշտ իրենց պայմաններն են թելադրում, եւ երկրորդ հարցը, քանի որ առաջին երգով դուք կարծես թե աշխարհին արդեն դարձաք սիրելի եւ այդ ոճում ծանոթ, ինչ եք կարծում, հաջորդ քայլը ինչպիսին պետք է լինի ձեր կարծիքով, որպեսզի առաջին քայլից հետո լինի ավելի բարձր։ Շնորհակալություն։ Իսկ այս պատասխանով կպատասխանեմ ձեր բոլոր տված հարցերին։ Իմ կարծիքով հաջորդ քայլը այն է, որ ես պետք է լինեմ այն ինչ կամ, որովհետև ինձ սիրել են նրա համար կամ չեն սիրել ինձ համար, այսինքն որ ասում եք ինչ որ թելադրում են իրենց, ես այդ դեռ չեմ տեսել ու ցավոք իրենց համար ինձ մի քիչ բարդ է ինչ որ բան թելադրել։ Ես փորձում եմ վերցնել այն կարևոր բաները, որ ես կարող եմ վերցնել այս ամեն ինչից, այսինքն ես լրիվ գիտակցում եմ, որ այն մարդկանց հետ որ ես աշխատում եմ, իրանք ինձնից շատ ավելի մեծ փորձ ունեն, ու ես փորձում եմ ինչ-որ դասեր քաղել այդ ամեն ինչից, բայց այն ինչը որ գալիս է, այն ինչ որ կապված է հագուստի հետ կամ չգիտեմ, առավել եւս երաժշտության հետ, ես փորձում եմ ինձ հավատարիմ մնալ, ու իմ կարծիքով հենց դրա համար են իմ հետ աշխատում իրանք, որովհետև բնականաբար իրանք կարող են գտնել ինձնից շատ ավելի տաղանդավոր մեկին Ամերիկայում կամ չգիտեմ Եվրոպայում, բայց ինձ հետ են աշխատում, այսինքն իրանք աշխատում են ինձ հետ, որովհետև ես այնպեսին եմ ինչ-որին կամ երաժշտության մեջ էլ ես միշտ անկեղծ եմ մնում, ոճային բնականաբար սնեփի նման երգեր չեն լինելու առաջին ձայնասկավառակում, որովհետև արտիստը շատ արագ է փոխվում, երգահանելը շատ արագ փոխվում, այսինքն ամեն օր ես կարող եմ մի օր չգիտեմ լսեմ Sting ու փորձեմ գրել Sting-ի պես կամ կարող հաջորդ օրը լսեմ Ozzy Osbourne ու որոշեմ ինչ-որ ավելի heavy metal բան գրել, այսինքն այդ չի նշանակում, որ ոճային դավաճանում ես ինքդ քեզ, այլ նշանակում է, որ դու ուղղակի աճում ես որպես արտիստ, որպես songwriter։ Merci։ Շնորհակալություն։ Խնդրեմ։
Հակոբյանցյանն է Eurovision Insider-ից։ Տես դու հիմա այն most streaming երգը որ հանել ես, այդ snap-ը քո հետևում շատ ու շատ եվրատեսիլյան հաղթողների ես թողել ու ոչ միայն եվրատեսիլյան, լիքը pop աստղերի, հենց օրինակ Մադոննային։ Ինչ ես զգում, հենց փաստացի հաղթանակ զգում ես եվրատեսիլի։ Կներես չտեսեցի մի հատ։ Նու զգում ես փաստացի հաղթանակ, որ դու հենց հաղթել ես եվրատեսիլը, որտեվ շատ ու շատ հաղթողների ես դու քո հետևում թողել։ Փաստացի չեմ հաղթել եվրատեսիլը։ Ես փորձում եմ օբյեկտիվ նայել իրերին։ Ինձ համար այս ամեն ինչը ուղղակի հույս է տալիս, որ ես պետք է ուղղակի շարունակեմ անել ինչ որ ես անում եմ, թևեր է տալիս ինձ այս ամեն ինչը։ Այսինքն ես հիմա չեմ ինձ համար ես դեռ այն ժամանակ չէի մտածում, որ ես պետք է հաղթեմ, ես չէի գնում եվրատեսիլ հաղթելու համար, ես գնում էի ձեռք բերել այն ամենը, ինչը որ ես հիմա ունեմ։ Ես դա բոլոր պրես կոնֆերանսներին ասել եմ, որ սա ուղղակի պլատֆորմա ինձ ցույց տալու համար, բայց անկեղծ լինեմ, շատ հաճելի այդ ամեն ինչը տեսնել, մանավանդ 20-րդ տեղից հետո չեմ խափի, շատ հաճելի այդ ամեն ինչը տեսնել, որ sense ներսում ասում տեսակ, բայց չէ, հաղթանակ ես հիմա չեմ փորձում հաղթելու մասին չեմ մտածել երբեք, չեմ լուզում մտածեմ։ Merci. Հարցեր, other questions? Հանրային հեռուստաընկերություն։ Էլեն Սարգսյան, հանրային հեռուստաընկերություն։ Մի փոքր խնդրել եմ, որ վերադառնանք համալիր ու տարվա ամենասպասված իրադարձության մասին խոսենք, որն ընդունում է մեր երկիրն այս տարի։ Կուզեմ, որ ձեր կարծիքն ասեք մեր այս տարվա մասնակցի մասին ու այն երգի մասին, որով մեր մասնակիցը Նարեն ներկայանալու է մրցույթին, ինչ ակնկալիքներ կան ու նաև եզրափակող հարց, առհասարակ նման միջազգային մրցույթները ինչ են տալիս արտիստներին։ Իսկ մոտեցնում ենք ինչ են տալիս այս մրցույթները արտիստներին, յուրաքանչյուր մրցույթ հնարավորություն է, որ պետք է օգտագործել ու օգտագործել խելացի։ Նարեին ես հենց առաջի օրվանից եմ լսել, որովհետև ժյուրիում ես էլ կայի ու մենք իրեն այդ top 5-ում բոլորս ընդգրկել էինք երգը լսել եմ հավանում եմ իմ կարծիքով ու ինքը շատ լավ ձայնային տվյալներ ունի ինչքանով որ ես լսել եմ իրան չգիտեմ ինչ ակնկալել չեմ ուզում այդ մասին խոսել անկեղծ ասած չեմ մտածում թե Հայաստանը, որ տեղը կզբաղեցնի Junior Eurovision-ին, բայց ուզում եմ միայն ու ոչ միայն Նարեին, այլ բոլոր մասնակիցներին ասել, որ իմ փորձով կարելի է այդ ամեն ինչը տեսնել, որ պետք չի մտածել հորիզոնականի մասին, ուղղակի պետք է անել ինչ որ դու կարող ես, քո մաքսիմալը անել ու ճիշտ մարդիկ դա կնկատեն, ճիշտ ժամանակին ու չգիտեմ, ուղղակի մեծ հաջողություն եմ մաղթում բոլոր մասնակիցներին եւ բնականաբար Նարեին ու չգիտեմ ուզում եմ որ այս ամեն ինչից մենակ լավը հիշեն, որովհետեւ ես Եվրատեսիլի իմ փորձից մենակ լավն եմ հիշում ու ես միշտ ասել եմ ու կասեմ, որ այդ իմ կյանքի այդ ընթացքը իմ կյանքի ամենաերջանիկ օրերից է եղել And what about the importance of hosting this event in Armenia? I think it's very important, especially after what happened in 2020 and 2022 and kind of was keep happening for forever. I feel very, very honored and very proud of my country that despite everything, we managed to organize this like this because from what I see, people just
did a very great job. I'm very proud of my team and my delegation. Like, people who took me to Eurovision and sat with me in the green room actually did this whole thing, and I'm very proud of them, because we're friends now. I'm like, not, oh, Mr. David or whatever. He's like my friend. I'm very proud of them. I think, and I personally, why it meant to be here for me was, I always say anywhere and on every interview that I'm Armenian, and I always talk about the importance of sharing the culture and talking about what happens in the country. And I feel like it's kind of like me being here and singing for Junior Eurovision is kind of like combining that all, and it's like the logical ending for all that, everything that I said, everything that I talked about. Me canceling stuff and being like, no, I have to be there. I don't care what, I had a lot more bigger opportunities that I was like, no, I don't want it. I need to be here because it's more important for me. And I hope to continue be like that in my career throughout the years. Yeah. Thank you. The next question. Thank you, Rosa. Ben Robertson, ESC Insight. Can I just keep on that theme there? Because, can you try and put it in perspective just for people who maybe don't understand the recent history in Armenia about just exactly why now in December 22 that this has that gravity that you talk about, and why being here is so valuable to yourself? People who don't know, in 2020 we've gone through war, and in 2022 we've gone through that again. And I as an artist don't want to talk about politics, and of course I'm not going to mention the country because I don't want to. And I'm not the one to talk about this stuff. What I want to talk about is how proud I am that despite all that, we found the strength, and we somehow keep finding that strength in us from 100 years ago even. We just keep standing up. We just keep, rising from the ashes like phoenix. And I just think that in 21st century, what goes in the world is just so surreal and absurd. And I'm not talking about only Armenia, I'm talking about everywhere in the world. I'm talking about the issues that we face. And I just think that people need to kind of sit down, breathe it out, and actually start thinking about what's important and what's not. Not about the social media, not about the celebrity divorces, not about... I was very, very angry when I was in LA. I had to perform my first show in LA, and I heard about this whole war thing starting again, and I just blamed myself. I was like, how am I allowed to sing tonight when that's going on? But I took the huge flag with me, and I just wrapped it around myself, and I sang that night because I felt that I have to kind of, I don't know, to do anything to support my nation somehow. But I just really hope that humanity kind of starts to be humanity again. Humans need that. We kind of lost it somewhere. And I think media needs to cover what's important and not what's trendy or whatever. Thank you. Thank you. Այլ հարցեր? Another questions? Please. Barav Tez, everybody. Whatever. I come from Kazakhstan, and my question for you is,
do you have any advice for those who will perform these songs on Sunday, on behalf of the experienced artists? Yeah, I do have one really important advice for every participant. I already actually kind of said that in Armenian, but I'm happy to say it in English. I just wish that the participants don't think about the victory or like to be the first one or the second one, because it really doesn't matter. Like it does not matter, and I'm the example of that. My only advice is just do your best and do what you love doing and have the passion on the stage. Show that you love music. Show that you love the song that you're singing. Show that you love the people that you're singing to. Show that you are confident in what you're doing and you don't care about the points. Because it's not about the points. It's just one night. Poof, gone. The points are gone. Who cares about the points? People do not care about the points. People remember you and your performance and your song. If they love it, if they love you, then who cares about the points? Yeah. Thank you. So do your best. Շնորհակալություն։ Նյուզեմ։ Սյունե Արաքելյան, Նյուզեյեմ։ Ռոզա, դու այսօր շատ վստահ ես խոսում, բայց հեշտ էր արդյոք Եվրատեսիլից հետո այդպես հավաքել ուժերը եւ ամբողջ ուժը կենտրոնացնել Սնեփի հաջողության վրա։ Ով քեզ օգնեց այդ հարցում, որ չհուսահատվես եւ շարունակես Սնեփի ճանապարհը։ Մեկաբար չեմ խափի, հեշտ չէր։ Ամենադժվար անգամ ժամերը այդ առաջին 3-4 ժամներ հենց ելույթից, այսինքն այդ օրվանից հետո, որովհետև բնականաբար նորմալ ռեակցիա եմ ունեցել, ես շատ զայրացած էի, ես ինձ տենց չեմ հիշում, ոչ մեկ ինձ տենց չէր տեսել, բայց հաջորդ օրը ու մի քանի օր հետո ես ուղղակի իմ համար փորձ էր, որ անցավ, էջ էր, որ ես ուղղակի շրջեցի ու սկսեցի նոր էջ։ Սնեփի հաջողությունը եկավ մի ամիս հետո մոտավոր։ Ես արդեն ինչ-որ գրում էի երգեր, անում էի այն ինչ որ անում էի Եվրատեսիլից առաջ։ Բայց այս Սնեփի հաջողությունը եկավ մի ամիս հետո ու նենց մեծ ալիքով եկավ, որ ես անգամ չհասցրեցի այդ հասկանալ։ Այսինքն ես մի անգամից այդ ստորագրեցի պայմանագիրը Կոլումբիայի հետ, ես տեղափոխվեցի Լոս Անջելես ու չգիտեմ իմ կյանքը ու հիմա էլ ես այդ ժամանակը չունեմ հասկանալ թե ոնց անցավ այդ этаպը, ինչ է ես զգում այն ժամանակ, ով ինձ օգնեց, չգիտեմ, ինձ թվում է պետք է ինչ-որ ավել ժամանակ անցնի, որ ես այս ամեն չգիտակցեմ, բայց բնականաբար շնորհակալ եմ իմ ընկերներին ու ընտանիքիս, որովհետև ու ասեմ ավելին ուրախ եմ, որ մարդիկ ինձ տվեցին այն սերը, որ ինձ հարկավոր էր, որովհետև մեծ խնդիրը, որ ես տեսնում եմ, այդ ոնց եմ ես գալու Հայաստան այս ամեն ինչից հետո, ես ոնց եմ, չգիտեմ, դուրս գալու դուրս, որովհետև բոլորս հիշում ենք, թե ինչ սպասելիքներ էին, բայց շատ շնորհակալ եմ բոլորից, որ այդպես ինձ դիմավորեցին ու այդ սերը ինձ տվեցին, որը որ չգիտեմ, եթե այդպես չլներ, ես հաստատ հիմա այստեղ չէի լինի։ Շնորհակալություն, այլ հարցեր, խնդրեմ։ Բարև ձեզ, Ռոզա ջան, նախ շնորհավորում ենք անկեղծորեն քո գրանցած հաջողությունների, Սնեփի մեգահիթ դառնալու եւ Հայաստանը պատվով ներկայացնելու համար, ու այսպիսի մի հարց, ինչ կասեիք այն Ռոզային, որը դեռ հույս ուներ ներկայացնել Եվրատեսիլը Հայաստան 2022-ում։ Dream on, dream on, dream on, dream until your dreams come true. Այդ կասեի։ Շնորհակալություն։
Ակալություն եւ վերջին հարցը։ Իսկ լինեն այլ համագործակցություններ ուրիշ եվրատեսիլն արտիստների հետ։ Ես ինքս աշխատում եմ մի ուղղությամբ։ Չգիտեմ, եվրատեսիլի ուրիշ արտիստների հետ չեմ կարող ասել հաստատ։ Բայց արդեն պայմանավորվել եմ Դիոդատոյի հետ, որ իրար հետ երգ ենք գրելու։ Մեծ հաղթանակ կայու։ Իրական, չգիտեմ անկեղծ ասած, ես ունեմ իմ ֆավորիտներին, որոնց որ ես միշտ սիրել եմ, ու Դանքանը բնականաբար իմ ամենասիրած երևի մասնակիցներից ա եղել, ուրախ եմ, որ մենք այդ դուետը արեցինք, բայց ժամանակը ցույց կտա, անկեղծ ասած, շատ գրաֆիկը շատ խառն է ու որոշումներ կան, որոնք որ ես չեմ կայացնում, ցավոք։ Merci. And one more question from Spanish journalist. You have a question? From there. Barev. Barev. Hello, everyone. Roza Linì, congratulations on your massive success with Snap. What has this meant for you after Eurovision experience? I know you might have been asked this question several times and everything, but breaking the charts in several countries like mine in Spain. I mean, numbers in Eurovision maybe doesn't mean everything. So how do you take this? And you're traveling around the world. Is there any place that you particularly want to visit? I really want to visit Spain because I see that Snap is kind of like, it was the first country actually where Snap went viral. Yeah. Thanks for that sped up version. I think a Spanish person did a sped up version. So like you have a lifetime access to all my concerts or whatever, like whoever did that sped up version, I give you that access. I would definitely love to visit Spain again. I would definitely want to go back to Netherlands because Netherlands is also like a huge kind of success place for Snap. And of course I'd want to go there with Duncan, kind of like do something with him, a concert or something. About how I take it, I really don't take it for granted. I really appreciate it. I know how it is to lose. I know how it is to kind of not lose. I don't say win because, I don't kind of like, I don't think I won in, compared to what I really want to achieve. Everything that I have now is kind of on the bottom. I really have really high hopes. And my dreams are wilder, and my dreams were pretty wild, before Eurovision. I really appreciate every opportunity that I get, every chance that I get, because coming from where I am, honestly, if we sit and look at it, it's just pretty impossible. I'm from a small town, Vanadzor in Armenia. Now millions of people listen to my songs daily, and it's just, I don't know how it happened. I really don't know. This whole process is surreal for me, but I really appreciate it. I really love that, and I hope I don't lose that feeling in future. And I always remember how it felt, how it was when I was back in my room writing Snap on my own, not knowing about anything that's about to come my way. Yeah, thanks for the question. Thank you very much. You're welcome in Spain anytime. Thank you so much. Give me a visa. Thank you very much. Շնորհակալություն Ռոզա, հաջողություն ենք մաղթում դեկտեմբերի 11-ին, վստահ ենք հրաշալի ելույթ է լինելու։ Շնորհակալ եմ, ես ինքս հաջողություն եմ մաղթում բոլոր մասնակիցներին ու վստահ եմ, որ շատ լավ շոու է լինելու, որովհետև դուք ուղղակի հպարտում եմ ձեր արած գործով։ Շնորհակալ ենք, սիրելի գործընկերներ, հիշեցնեմ, որ վաղը այս սրահում մենք ունենալու ենք հանդիպում արդեն եւ այս մանկական եվրատեսիլի 16 մասնակիցների հետ, այնպես որ կսպասենք ձեզ։ Շնորհակալություն. Thank you very much.